մեր թեման այսօրվա քննարկման 2005 թվականից մինչև 2021 թվականների բնապահպանական շարժումները Հայաստանում թեմայով պրեզենտացիան է։ Ինչու 2005 թվական, որտեվ պատկերացեք, պատերազմից հետո հենց նոր-նոր կազմավորվող պետություն եւ Ռոբերտ Քոչարյանի իշխանության ժամանակ որոշում էր կայացվել, որ շիկահողից պետք է 30 հեկտար տարածք տրամադրվի ճանապարհաշինության համար եւ պետք է հատվեր 14,000 ծառ։ Այդ ժամանակ սկսվեց էկոլոգիական մեծ շարժում, մարդիկ դուրս եկան փողոց, անգամ ֆլեշմոբեր էին տեղի ունենում, ձեռ-ձեռի բռնած այդ ճանապարհները փակելով կարողացան հաղթահարել այդ չարաբաստիկ, այսպես ասած, ծրագիրը, եւ առաջի հաղթանակը էկոլոգիական Նորանկախ Հայաստանի պատմության մեջ եղել է սոս շիկահող արշավը, որին մասնակցել են այդ ժամանակվա ակտիվիստները։ 2006 թվականից ի վեր Հայաստանում սկիզբադրվել մի շատ դաժան ծրագրի, երևի լսած կլինեք Թեհուտի շարժման մասին կամ Թեհուտի անտառների մասին առնվազն։ 2003 թվականից կառավարությունը արդեն այդ ծրագիրը քննարկում էր, ուրեմն տարածքում շահագործման թույլտվություններ շրջայլում էր, այսպես ասած, Վալեքս ընկերությանը, եւ պետք է հատվեր ծրագրի 357 հեկտար անտառ, եւ այս պահին թե ինչպիսի տեսք ունի, կարող եք տեսնել, սա հանքավայրի տարածքն է, նայել Պոչամբարն է, սա մոտավորապես 2 տարի առաջվա դրոնով նկարահանած պատկեր է, այս պահին Պոչամբարի 53 հեկտար է, իսկ պետք է դառնա ինքը 260 հեկտար, ինքը Պոչամբարը ուրեմն վերընթաց Պոչամբար է համարվում, քանի որ այդ տարածք ամբողջությամբ լեռների մեջ է, ինչ-որ մի հատ մեծ ձոր են գտել եւ որի մեջ այդ ամբողջ թափոնները լցրել են։ Սա ամենավտանգավոր Պոչամբարների կառուցվածքին պատկանող կառույց է համարվում, որովհետեւ ասենց թեքության վրա է, իսկ ներքև շնող գյուղն է գտնվում։ Հաջորդ պատկերում դուք կտեսնեք Թեղուտը մոտավորապես երևի 3 տարի առաջվա նկարահանումներ են դրոնով, ինչ դրոնը արդեն հնարավորություն ձեռնես հասկանալ, թե ինչ պատկեր կարելի է տեսնել վերևից։ Սա Թեղուտն է 3 տարի առաջ, պարզը, որ ինքը ավելի մեծ է, գնալով այդ ծառերը հատելով, տակից պղնձմոլիբդենային հումքը արտահանվում է եւ շահագործվում։ Թույլտվություններ տվողները եղել են Ռոբերտ Քոչարյանը, Սերժ Սարգսյանը, քարտեզով դուք կարող եք տեսնել, թե օրինակ 2006 թվականին ինչ տեսք է ունեցել, հետո աստիճանաբար ըստ քարտեզի փոփոխվել է։ Այդ ժամանակ ֆիլմեր են նկարահանվել, դրա մասին կարող եք ավելի մանրամասն նայել Զավակների հացը, Թեղու Զավակների հացը ֆիլմաշարում, եւ 18-19 թվականին նկարահանել եմ ես Պոչամբարները նվեր ֆիլմը, որտեղ որ Հայաստանի բոլոր Պոչամբարների մասին պատմող շարք է, գործող Պոչամբարների մասին, եւ ակնհայտ է դառնում, թե պայքարը ինչ ընթացք է ունեցել։ Իսկ հիմա արդարնանք 2011-12 թվականներին Թեղուտի շարժմանը։ Սա բավականին լուրջ եւ երկար պայքար ունեցող շարժում է։ Սա առաջին լուսանկարը, որը տեսնում եք, սա 2012 թվականի հունվարի 15-ին կայացած ակցիա է, սա ֆլեշմոբ է, որտեղ որ ուրեմն ամբողջ անտառը, երբ որ հատում էին, այսպես ծառերը բերում լցնում էին բաց տարածքներ, եւ սա ամենամեծ շարժումներից մեկն է եղել, եւ այս արշավը որպես իրազեկման եւ մարդկանց ուշադրությունը Թեհուտի խնդրի վրա բարձրաձայնելու մեթոդ է եղել։ Ընկերությունը ուրեմն օգտագործել է մի շատ հետաքրքիր բնապահպանների ակցիա, տեղացիներին, ուրեմն բնակիչներին, տեղացիներին, այսպես փակել էին տարածքը եւ հանել էին բնապահպանների դեմ։ Այդ ժամանակ սկսվեցին օգտագործվել տարբեր տեսակի ուրեմն պիտակավորումներ, թե գրանտակերներ եք, թե տարբեր տեղերից եք ֆինանսավորվում եւ չեք ուզում, որ մարդիկ փող աշխատեն։ Արդեն իսկ պարզ էր, որ բավականին մեծ տարածք ուրեմն տեղացիներից հանեն գերակա շահաճանաչվել եւ ամբողջը նվիրվել է, այսպես ասած, Վալեքսին։ Ասեմ, որ այս ծրագրի ամենա ուրեմն զավեշտալի մասը այն էր, որ
ամբողջ ծրագրի մեջ ներառված տարածքը, որը նկարագրված էր շմագում որպես փաստաթուղթ, շփոթել էին, առաջի անգամ ներկայացրել էին Տավուշի թեղուտը, այլ ոչ թե Լորվա մարզի թեղուտը։ Եվ այնտեղի ամբողջ էկոհամակարգի մասին էին պատմել փաստաթղթում, դե բնապահպաններ, ինչպես հասարակական շարժիչ կառույցներ բարձրաձայնեցին այդ խնդիրների մասին, բայց այդուհանդերձ այս հանքը սկսվեց շահագործվել։ Ցավալին այն է, որ 2017 թվականին, երբ վերջով հնարավոր դարձավ թեղուտի հանքավայրի շահագործումը դադարեցնել, հնարավոր դարձավ շվեդական ընկերությունը, երբ որ իրենց Pension Denmark կենսաթոշակային հիմնադրամը, որը գումար էր տվել Ալեքսին, այս ծրագիրը իրականացնելու համար, ուրեմն ստանդարտներին չհամապատասխանելու պատճառով և շվեդական տարբեր լրատվամիջոցների հետ համագործակցությամբ բնապահպաներին հաջողվեց բացահայտել ծրագրում արկաթերությունները, այդ ժամանակ արդեն իսկ կային խոսակցություններ թեղուտի պոչամբարի ռիսկային լինելու մասին, և վերջապես 17 թվականին փակվեց ծրագիրը, ֆինանսավորումը կասեցվեց, և Ալեքսը հրաժարվեց այս պրոյեկտից։ Դե, ինչպես գիտեք, 18 թվականին տեղ ունեցավ հեղափոխություն ճակերտների մեջ, և Նիկոլ Փաշինյանը նորից մեկնարկը տվեց այս ծրագրի, ծրագիրը վաճառվեց ռուսական թեղուտ ՓԲ-ի ինչ-որ ընկերության, այսինքն թեղուտ ՓԲ-ն, որը շահագործում էր, այդ ամբողջ կապիտալը, այսպես ասած, ընկերությունը վաճառվեց ռուսական ընկերության, և հիմա ռուսները շարունակում են դա շահագործել։ Այս շարժումը միջև, կարելի ասել, միջև 2016-17 թվականը տևել է, և հետևողական աշխատանք է տարվել, թե ոչ գուցե ոչ այդքան ինտենսիվ ակցիաների տեսակետից, որքան որ ուրեմն հետևողական հետաքնությունների տարբեր միջազգային լրատվամիջոցների այդ համագործակցությամբ մարդկանց ուշադրությունը այդ խնդրի վրա սևեռած պահելով, բայց հիմնական պետք է ասել, որ հնարավոր չի էկոլոգիական մի խնդրի վրա սևեռվել, երբ որ ամեն օր նոր էկոլոգիական խնդիրներ են ի հայտ գալիս։Ես մի քիչ հաջողված պատմություններին կուզենամ արդարնալ, ուրեմն 2009 թվականին ՍՈՍ Սևան ակցիաների շրջանակներում հաջողվել է ՍՈՏԿ-ի հանքավարի շահագործման վերամշակման գործարանի կառուցումը կասեցնել, սա նշանակում էր, որ Սևանից մի քիչ վերև պետք է Geopro Mining Gold ընկերությունը, որը ոսկու հանքավար է շահագործում, այդ ամբողջ թափոնաջրերը և այդ ուրեմն վերամշակման գործարանից դուրս եկող բոլոր քիմիական նյութերը պետք է լցվեին Սևան, բնապահպաններին հաջողվել է կասեցնել այդ վերամշակման գործարանի կառուցումը, այժմ 2009-ից մինչև օրս, ուրեմն վագոններով ամբողջ հումքը գնում է Արարատի գործարան և այնտեղ է վերամշակվում և լցվում է Արարատի ցիանային պոչամբար, որը գտնվում է Արարատի դաշտավայրում։ Հաջորդը, սա բավական հետաքրքիր շարժում է, 2010 թվական Սյունիքում ուրանի հանքի շահագործման դեմ արշավ։ Ուրեմն Լեռնաձոր գյուղում բացահայտել էին իբրև թե որ կա ուրան, և հենց ուզում էին այս գյուղի այս վերևի հատվածում ուրան շահագործել, հա, ուրանի հանք շահագործել։ Այդ ժամանակ պատգամավորական շատ փոքր խմբեր և բնապահպաններ և տեղացիներ, ինչպես նկատում եք, սա կապանում ակցիաներ են, Զարուհի Փոստենջյանը ժամանակին շատ այդպես ակտիվ և ժառանգություն կուսակցություններ բարձրաձայնում է տեսակխնդիրները, կարողացան կասեցնել այս ծրագիրը։ Ես հիշում եմ, որ երջանկա հիշատակ Երվանդ Մանարյանը ուրեմն միասուլիս տվեց, և դրա նախորդ օրը դեպքեր էին տեղի ունեցել։ Դրա նախորդ օրվա դեպքերը բնակիչները և գուցե այլ անձինք, ես չգիտեմ, և չեմ էլ ուզում հիմա ասել, թե կոնկրետ ովքեր են այդ գործողությունը իրականացրել, տեխնիկան, որը որ պետք է դա շահագործման համար կամ շինարարության համար ինչ-որ գործողություններ իրականացնել, մի գիշերվա մեջ ուղղակի վնասվել էր, վառել էին, և այդ չիրականացավ։ Եվ ոստիկանությունը փնտրում էր այն անձանց, ովքեր դա իրականացրել են, և Երվանդ Մանարյանը, որպես հայտնի դերասան, հասուլիսի ժամանակ հայտարարեց, որ ինքն է դա արել, դա պարզ է, որ չէին հավատալու իրեն, որ ինքն է արել, բայց մարդը հրապարակային ասաց, որ ես եմ արել, և այս շարժումը հաղթանակով ավարտվեց, և այս թեման մոռացան Հայաստանում, էլ ուրան չեն փնտրում։ 2011 թվական, սա առաջի դեպքն էր, որ
խոշոր հաղթանակ տեղի ունեցավ եւ մարդիկ սկսեցին հավատալ իրենց ուժերին։ Թրջկանի ջրվեժի պահպանության համար մղվող պայքար, տեսնում եք ինչքան մեծ խումբ է իր մեջ ներառել եւ 280-ով է պայքարը գնացել Երևանում եւ Լորվա մարզում։ Թրջկանի ջրվեժի պահպանության համար երկու շաբաթ տևած պայքարը վրանային կարելի ասել կոպիտ դիմադրության եւ տեխնիկայի դեմը փակելով հնարավոր է եղել կանգնեցնել։ Այս մասին կա ֆիլմ նկարված, Կաթիլներս։ Այդ ֆիլմը պատմում է ամբողջ վավերագրությունը, թե ինչ ճանապարհ են անցել բնապահպաները, որպեսզի կարողանան կասեցնել այդ փեհեկի շինարարությունը։ Հիմա թռչկանը կանգուն է, Հայաստանի ամենագեղեցիկ վայրերից մեկն է համարվում, հիմնական խնդիրը աղբն է այնտեղ։ 2008 թվականից հետո բավական մեծ վախի մթնոլորտ կար Հայաստանում եւ այս հաղթանակը, թեկուզ փոքր հաղթանակը մարդկանց ցույց տվեց, որ կարող են ինչ-որ բան փոխել Հայաստանում, եթե իրենք գրագետ պայքարեն եւ չվախենան եւ կոտրեն այդ վախի մթնոլորտը եւ լինեն թափանցիկ։ Այսինքն ինչ որ տեղեր ունենում, ամբողջը նկարահանվում էր, տեղադրվում էր, այդ ժամանակ նոր-նոր էր այդպես YouTube-ը, Facebook-ը ակտիվ մարդիկ այդքան շատ չէին օգտվում ինչ այդ, իսկ 10-11 թվականներին արդեն հնարավոր էր ուրեմն սոցիալական ցանցերի միջոցով ինչ որ բան փոխել։ Անմիջապես հետո ուրեմն այս դեպքերը ես ինքս անձամբ լուսաբանել եմ։ Նկարում ուրեմն մյուս կողմում նկարում Ռաֆիկ Աթայանն է, Քաջերանց գյուղի գյուղապետը եւ այն բացառիկ մարդկանցից մեկը, որը 11-12 թվականներին համարձակվեց դեմ գնալ Տիգրան Սարգսյան վարչապետի որոշմանը, որով որ 181 հեկտար հողատարածք Քաջերանց գյուղից պետք է տրամադրվել ԶՊՄԿ-ին, Զանգեզուրի պղնձամոլիբդենային կոմբինատին։ Եվ այդ ժամանակ ահազանգ ստացանք, այս էկոլուրում էի աշխատում եւ մենք մի օր գնացինք հասկանալու համար, թե ինչ է տեղ ունեցել։ Այս մարդը պատմեց, որ իրա վրա մահափորձ են արել, իր նիվայով խփել են մեքենային, գցել են ձորը, ամենձև ճնշումներ են գործադրում եւ ստիպում են, որ այդ հողատարածքները տային։ Իսկ այդ հողատարածքներում ինչեր կային։ Հողատարածքներում իրենց գերեզմանոցներն էին, պատմամշակութային հուշարձաններ, իրենց կենսական ապրելու տարածքներ, պարզապես, ինչպես ասում են, հանքի ժիլա կա, որը գնում է դեպի Քաջերանց գյուղի տակ եւ ուրեմն Զանգեզուրի պղնձամոլիբդենային կոմբինատը անպայման ուզում էր այդ ուղությամբ իր այսպես հանքի զարգացումը կամ շահագործումը ապահովել։ Այս կադրերը ուրեմն Քաջերյան այցելության ժամանակ Եղյան եւ Մարիամը առաջի անգամ այսպես շատ կոպիտ դեմ առ դեմ բանավեճ են բռնվել Սուրիկ Խաչատրյանի հետ։ Նորից եմ ասում, այդ ժամանակ իսկապես շատ լուրջ վախի մթնոլորտ կար Հայաստանում, ու եթե այս խոսակցությունը դուք նայեք YouTube-ում, ես լինքերը բոլորը ձեզ տեքստերով ունեմ, տրամադրել եմ կամ կարող ենք հետո տրամադրել, այստեղ խոսակցությունը հետևյալն է, թե ամբողջ Հայաստանի ընդերքը գնում է Գերմանիա, այդ ժամանակ Քրոնիմետ ընկերությունը 60% բաժնամաս ուներ Զանգեզուրի պղնձամոլիբդենային կոմբինատում, եւ Հայաստանին այստեղի տեղի բնակիչներին մնում են հիվանդությունները, աղքատությունը եւ մարդկանց վերջին տները կամ իրենց գերեզմանոցները անգամ այդ են ձեռներից առնում, եւ Սուրիկ Խաչատրյանը, ասենք, Եղիային ասում էր, սա քո երկիրը չի, ինչա թե ինքը խոսում էր այսպես արևելա արևմտա հայերենով, եւ ասում էր, դու սա երկու երկիրը չգնա այստեղից, դու իրանք չունես այստեղ ինչ որ բան ասել։ Մարիամն էլ ասում էր, այստեղ երկգլխանի երեխաք են ծնվում, դուք դա չեք ուսումնասիրում, հազար տեսակ հիվանդություն կա, ու դուք այդ ամեն ինչը ծածկադմփոց եք անում։ Մի խոսքով, այս էլ բավականին լուրջ շարժում էր, որը էլ հաջողությամբ ավարտվել եւ տևել է մոտավորապես 4-5 ամիս։ Սա ուրեմն Արծվանիկի Պոչամբարն է։ Իդեպ ուզում եի ասել, որ Պոչամբարները նվեր ֆիլմում, ամբողջ Պոչամբարները դրոնով նկարված են եւ դուք կարող եք յուրաքանչյուր Պոչամբարի մասին, որը նաեւ այստեղ ներառված չի, տեղեկանաք, որ ընկերությունը շահագործում ինչքան է եւ ինչ խնդիրներ է առաջացնում։ Հայաստանում գործում է 23 գործող եւ չգործող Պոչամբարներ, եւ այս Պոչամբարը, ինչպես նշել եմ, 330 հեկտար է ու պետք է դառնա 390 հեկտար ըստ ծրագրի։
Ես Քաջարյանի մասին կարող եմ շատ երկար խոսել, բայց պետք է ընդամենը վերջի 1 տարի առաջվա իրադարձությունների մասին ասեմ, որ հարակից գյուղերը, այս հատվածներում փոքր-փոքր գյուղեր կան Սյունիք, ուրեմն Աճանյան, Չապնի եւ եւս մի քանի գյուղ, Արծվանիք գյուղը վերևում, իրենք ստանում էին, ուրեմն բացի Աճանյան գյուղից, բոլորը ստանում էին բնապահպանական վճարներ կամ, այսպես ասած, բարեգործության տեսքով Զանգեզուրի պանզամոլիբդենային կոմբինատից ստանում են գումարներ, որը մարդը 40,000 դրամ, որը ծախսում են իրենց կարիքների համար եւ այլն եւ այլն։ Աճանանը միակ գյուղն էր մնացել Արանքում, որը ոչ մի տեսակի ֆինանսավորում չէր ստանում։ Ընդհանրապես բնապահպանական շարժումները չեն կարող լինել մենակ, օրինակ, Երևանում ձևավորված ինչ-որ մի խմբի շրջանակներում։ Դա անպայման պիտի լինի համագործակցություն հատեղի համայնքի հետ, որովհետև յուրաքանչյուր բնապահպանական խնդիր ունի իր ազդակիր համայնքների շրջանակը եւ այնտեղի բնակիչները, եթե ոտքի չկանգնեն, Երևանում կամ ցանկացած այլ համայնքում փոքր ձևավորված խումբը չի կարող հաղթանակի հասնի։ Արդյունքները կլինեն մասնակի մանիպուլյացիաները շատ, թե դուք դա ձեզ չի վերաբերվում, դուք չեք այդ ազդեցություն կարող եւ այլն եւ այլն։ Այս տեսակ, ուրեմն, հիմնավորումները միշտ էլ հետաքրքիր արգումենտների եւ շահարկումների առիթ են էլի տալիս։ Հետեւաբար Աճանյան գյուղի մասին պետք է ասեմ, որ 2019 թվականի աշնանը, երբ որ իրենց հետ հանդիպում ունեցանք, պատմեցին, որ իրենք գումար չեն ստանում եւ 7 ամիսա պայքարում են, նամակներ են գրել տարբեր օղակների են դիմել եւ արդյունքում ոչ մեկ իրենց չի աջակցում, ոչ ընկերությունն է պատասխանատվություն կրում դրա համար, ոչ մարզպետարանը, ոչ համայնքի ղեկավարությունը։ Եվ սա խոշորացված համայնքա, երևի թե մի մոտ մի 20 գյուղ կա Կապան խոշորացված համայնքի մեջ, մարս ուրեմն համայնքների կենտրոնն է Կապան քաղաքը։ Ինձ խորհուրդ տվեցին դիմել Գերմանիայի դեսպանատուն, այդ ժամանակ դեռ ուրեմն քրոնիմետը ուներ բաժնեմաս այստեղ։ Ասեմ, որ 2018 թվականից հեղա այդ Թավշյա ճակերտավոր հեղափոխությունից հետո տեղի ունեցել հետևյալը. Զանգեզուրի պղնձամոլիբդենային կոմբինատի բաժնետերերը փոփոխվել են։ Վանեցյանն է եղել, Վանեցյանի մերձավոր շրջանակն է եղել, եղել են ռուսական ուրեմն ճուխ, Պուտինի ուրեմն խորհրդականներ, երբ մենք Գերմանիայի դեսպանատուն նամակ ուղարկեցինք տեղացիների ստորագրություններով, երևի մի շաբաթվա մեջ այդ հարցը լուծվեց։ Զանգեզուրի պղնձամոլիբդենային կոմբինատը մարդը 40,000 դրամ հիմա Աճանյան գյուղի բնակիչներին տալիս է գումար։ Եվ այդ համանքի համար դա իսկապես մեծ փոփոխություն էր ֆինանսապես զուտ։ Ճիշտ է, ես իրենց բացատրել էի, որ կարող եք օրինակ ավելին ուզել, կարող եք ձեր առողջության վնասի փոխհատուցում ուզել, երկար ճանապարհ անցնել եւ ավելին ստանալ, քան այդ 40,000 դրամն է, բայց ակնհայտ է, որ մարդիկ գյուղերում, երբ որ մի փոքր ֆինանսավորման հնարավորություն են ունենում, արդեն իսկ սկսվում է կախվածությունը այդ ուրեմն ֆինանսական աղբյուրից եւ հետո էլ ենթարկվում են այդ կարգու կանոնին, ինչ որ այդ մարզում կա։ Ինչ շատ եմ պատմել, որ օրինակ Քաջարյանի քաղաքի բնակիչները, ովքեր աշխատում են այդ հանքում, ճնշում են կապանցիներին, եւ հանկարծ կապանցիները փորձում են այդ բնապահպանական խնդիրներ բարձրացնել, Քաջարյանի բնակիչները, ովքեր որ հանքում աշխատում են, պարզապես խմբերով գալիս են եւ կապանցիներին ճնշում են այդ բոլոր բողոքի ակցիաները այդ մարզում մարում։ ՓՀԿ-ի դեմ պայքարը ուրեմն շարունակվել է 2012 թվականին, 13 թվականին, ուրեմն Գետահովիտ ՓՀԿ-ի դեմ պայքարը այս կադրերում ֆիքսված է։ Ուրեմն Արչատխլենիների արքելավայր կար Գետահովիտ համայնքի կողքը եւ այդտեղ ՀԿ-ն էին ուզում կառուցեն։ Այդ ժամանակ արդեն ստրատեգիական ուղղություններ փոխեցինք, որպեսզի հասկանանք, ինչպես կարող ենք կանխարգելել այս տեսակ գործողությունները։ Փորձեցինք հանրային լսումներ տապալել, երբ որ այդ ժամանակ հանրային լսումները այսպես նոր-նոր ասում են, դե լավ, հիմա եթե ուզում եք ամեն ինչ արդարը լինի, եկեք հանրային լսումներ անենք, ամբողջը նկարենք, ցույց տանք, տեսեք, որ բնակչությունը ինչ կարծիք ունի, դա կամրագրվի, ուրեմն հանրային լսումների փաստաթղթում։ Արդյունքում, ասենք, հանրային լսումները կայանում էին, համայնքը գալիս էր իրենց դեմ կարծիքը ասում էր, հենց մենք այդ տարածքից դուրս են գալի, համայնքին ճնշում էին եւ կարող է մի շաբաթ հետո գնալ լրիվ ուրիշ պատկեր տեսնել։
մշակության տեսակետը կտրուկ փոխվում էր տարբեր տեսակի ճնշումների արդյունքում։ Նմանատիպ դեպք ունեցել ենք Մարզգյուղում, երբ որ մարզի հեկեիների ուզում սարքեին, եւ մենք փորձեցինք ավականին ներսից քանդենք, այսինքն եթե ունեն 9 ավականի, գոնե 5 ավականին, եթե կարողանայինք դեմ կարծիքը ամրագրեն, 4-ով կարողային համանքի ղեկավարի հրաժարականը պահանջեն կամ գոնե համանքի ղեկավարին ստիպեին անել այն ինչ որ դա դեռ 2013 թիվն էր, 13 թվից հետո նմանատիպ գործողություններ մենք պարբերաբար աշխատել ենք անենք, որը հետո կնկատեք այս պրեզենտացիաների ընթացքում, որ կրկնվել է նոեմբերյանում նման իրավիճակ, ուրեմն Արդվիում, Ուրուտում, վերջի 2021-ին, այսինքն այդ տեխնոլոգիան, որը մենք 2013 թվականին փորձել ենք իրարել, բայց տապալվել է, որովհետև ուրեմն գյուղի խուժանին, այսպես ասած բանտերում, եթե կային այդպիսի մարդիկ, հանում էին, բերում էին, մարդկանց ասում էին, բա դու բանակում տղա չունես, ոնց ես համարձակվում այդ թեմաների մասին խոսել կամ դեմ լինել, ու այդ մարդի խնդիրը բավական լուրջ էր, որովհետև դպրոցական երեխեքը մտելային հանրային լսումը տապալեցին, եւ երեխեքը ուղղակի լացում էին, ասում են՝ մեր գետը մեր ձեռից մի տարեք, մենք այնտեղ լողանում ենք, իսկ դուք մեր գետը ուղղակի փակում եք, սարքեք հեք։ Արդյունքում այդ հեքը սարքվեց, համայնքը տարատեսակ ուրեմն պիտակավորումները, որ մեր նկատմամբ կպցնում էին, սկսեց ընկնել այդ դաշտ եւ չկարողացան մի խոսքով այդ հեքի հարցը լուծել։ 2014 թվական արդեն գլոբալ առումով քաղաքական կոնյուկտուրան, այսպես ասած, հանրապետականների խումբը միջազգային տարբեր կառույցների հետ անցերին կացնում, մի հատ լավ բառ կա, ափաշկյարը, անցերին կացնում կոնֆերանսներ, անունը դնում էին պատասխանատու հանքարդյունաբերություն, հրավիրում էին դեսպանատների, գեղեցիկ հագնվում էին, ճորոմ, այսպես լեկցիաներ էին կարդում, պայմանագրեր էին կնքում, փողեր էին ստանում, եւ կոնֆերանսներից մեկը մենք տապալեցինք։ Աննան, ինչպես տեսնում եք, այն գետը, որը միշտ եղել է մաքուր, եւ մարդիկ այդ գետից ջուր են խմել, այդ տիպի մաքուր գետ է եղել, այդ նույն գետից ջուր ենք բերել եւ Արամ Հարությունյանին առաջարկում ենք խմել։ Եվ այդ ժամանակ արդեն հետաքննություններ էին արվում, որ հանքումա պատկանում, դե տեսնում եք, այստեղ Վարդան Այվազյանն է, որը նախկին բնապահպանության նախարար է եղել, եւ ինքը ուրեմն հսկայական հանքերի տեր էր։ Գագիկ Ծառուկյանը ուրեմն Մղարթի հանքավարն է շահագործում։ Այն անկյունից էս մեր վերջերս բավականին հայտնի անձնա։ Այո, հետքում այդպես հետաքնությունների մի ամբողջ շարք կա, թե որ հանքը ոմա պատկանում։ Հաջորդ սլայդը ես ուզում եմ արդարնամ մեծ այրում շարժմանը։ Այս շարժումը մինչև օրս ընթանում է։ Նկարում նահատակի փոչամբարնա 13.7 հեկտար տարածքով, մյուս լուսանկարում խոսացողը Օլեգ Դուրգարյանն է, Լորվա մարզից, ու երևի թե այսպիսի անհատ մարդկանց շնորհիվ է, որ այդ համայնքները կոնկրետ խնդիրներով կարողանում են պայքարեն դիմակային, մինչև որս կարողանում են դիմակային։ Ուրեմն այս նահատակի պոչամբարը շատ հին, սովետի ժամանակ կառուցված պոչամբար է, ինքը բոլոր սահմաններով, ուրեմն նորմերով անցած է, բնապահպանական ոչ մի նորմի չի ենթարկվում, տեսնում եք բնա այս տները հաշված մետրերի հեռավորության վրա են գտնվում, եւ Օլեգը ամենձև փորձել է այդ համայնքի այդ դիրքորոշումը ամրապնդի, փորձում են երկրորդ փոչամբար, նոր փոչամբար կառուցեն, եւ այս բնակիչները ամենձև փորձել են իրենց պահանջը ներկայացնեն, հանրային պահանջի արշավ են իրականացրել 2020 թվականի փետրվարի 25-ին, որ փոխհատուցում ստանան։ Ուրեմն ինչ է արել ընկերությունը։ Ահթալայի ՊՄԿ-ն վերցրել է եւ բնակիչներից, որ ակտիվ բողոքել է եւ ասել է, որ իմ տունը էսիշ տեղում է եւ դուք պարտավոր եք ինձ տեղափոխել, որովհետեւ երեխաս է հիվանդ, ես եմ հիվանդ եւ այլն եւ այլն, որպեսզի այդ հիվանդության ամբողջ պատմություն չբացահայտվի, այս մարդուն ինչ որ ուրիշ տեղ տուն են տվել, այդ մարդը լռել է, բայց այդ պայքարի բունեությունը չի փոփոխվել։ Նախանցած տարի 2019 թվականին Արնիկա չեխական ընկերությունը, Պրահայի քիմիական ինստիտուտը Հայաստանում իրականացրել են տարբեր տեսակի ուսումնասիրություններ,
անալիզներ են վերցրել մազերից, այդ տարածքում հավի ձվից եւ այլն եւ այլն, այդ հետազոտությունները արկա են կարող կարդալ եւ բացահայտել են բարձր տոկոսով ծանր մետաղների արկայություն։ Բայց այս առումով մենք դա դոփում ենք տեղում, ես ուզում եմ նաեւ դուք հասկանաք այս բնապահպանական շարժումները ուր են եկել հասել եւ ուր պիտի գնան ընթացքում։ Եթե մարդկանց հաջողվի ապացուցել, որ իրենց օրգանիզմում կա ծանր մետաղներ եւ այդ ծանր մետաղները հանգեցրել են նրան, որ իրանք ունենան առողջության խնդիրներ, առողջական խնդիրներ եւ դատարանով կարողանան այդ վնասի փոխհատուցում ստանան, դա լինելու է մասսայական։ Հերիքա մի հոգի ընդամենը կարողանա նախադեպ ստեղծի եւ ինքը ապացուցի այդ խնդիրը, մնացածը այսպես մուլտիպլիկացիոն էֆեկտով գնալու են դատարան եւ պահանջեն շատ ավելին, քան 40,000 դրամն է, որովհետեւ առողջության փոխհատուցման նախադեպ Հայաստանը չունի։ Գոնե մի քաղաքացի հնարավորություն չի ունեցել այսքան 7 հանքը Հայաստանում շահագործվում եւ 100-ից ավել համայնքներ կան տուժած, իրանք դեռևս գոնե մեկ օրինակ չունեն, որ կարողանան ապացուցեն։ Այս շարժումը այսպես ընթացել է տարբեր մարտիկ պաստառներով, որ դեմ են Պոչամբարի կառուցմանը, այս եւ մինչեւ օրս նոր Պոչամբար չի կառուցվել եւ վնասի փոխհատուցման պահանջը դատարան չի հասել։ 2019 թվական Վազաշենում, երևի գիշեք, Տավուշի մարզում է, փորձեցին հանք շահագործեն, որը տապալվեց։ Իրեպ նոյեմբերյան այն միակ համայնքն է եղել, որը առաջի անգամ հանրագիր է ստորագրել, որից հետո այդ հանրագիրը կարողացել են օգտագործել այլ համայնքներում։ Հանրագիրը այն մասին էր, որ նոյեմբերյանի շրջանը հրճակում են էկոտնտեսական տարածք եւ մերժում են մետաղական հանքարդյունաբերությունը։ Այս շարժումը մոտավորապես 2 տարի այսպես ընթացել է, մեկ մերժվել են, գնացել են, հետո ընկերությունը իր անունը փոխել է, սիրում են այդպես գնան կամպանիայի անունը փոխել, նորից գան սրբացած, թե իրենք չեն, հիմա ուրիշ մարդիկ են, եւ փորձել են նորից էլի շահագործում անեն, թույլտվություններ ստանան, բայց նոյեմբերյանի համայնքը ոտքի է կանգնել։ Ես ուզում եմ նշել այստեղ, որ համայնքի ավականին բոլորը միաձայն, եթե չեմ սխալվում, դեմ են կանգնել այս ծրագրին եւ հանրագիր են ստորագրել եւ թույլ չեն տվել, որ ծրագիր իրականացվի։ Հայաստանում հանրային լսումների մասին օրենքը բավականին խրթին է, որովհետեւ հանրային լսումները կայացած են համարում են պարագայում, երբ որ անգամ եթե այդ համայնքը այդ հանրային լսմանը դեմ է արտահայտվել եւ ընկերությունը կարողանում է անցնել հաջորդ փուլ եւ ստանալ օրինակ շահագործման թույլտվություն կամ հետախուզման թույլտվություն։ Այս դեպքում Հայաստանում կիրառվում է լայն բոյկոտի տարբերակը, հենց հանրային լսումների մասին թեմայա գնում, փորձում ենք մոբիլիզացնել համայնքներին եւ իրենք գնում են եւ հանրային լսումը բոյկոտում են, այսինքն փակում են դռները, համայնք այնտեղ որտեղ պետք է հանրային լսում կատարվի, ամենձև ճանապարհները խոչընդոտում են եւ այդ ֆորմալ պրոցեսը տեղի չի ունենում, արդյունքում ընկերությունները չեն կարողանում անցնել հաջորդ փուլ եւ տեսնում են, որ համայնքի դիմադրություն կա եւ այլն եւ այլն, եւ դադարեցվում պրոյեկտները։ Գրեթե 10 տարի ես այս պայքարի, այսպես ասած, ակունքներում կանգնած եմ եղել։ Ուրեմն առաջի լուսանկարում տեսնում եք Ամուլսարնա, ներքևում Կեչուտ համայնքը, ներքևում արդեն Կեչուտի ջրամբարը, սա Արփա գետն է։ Այս կողմը արդեն ուրեմն Ջերմուկ համայնքն է ամբողջությամբ, այդ հյուրանոցային առողջարանային քաղաքը։ Առաջին երկրորդ լուսանկարը, ուրեմն մի քիչ որակ ունի, այդ ժամանակ ունեին ընդհանրապես մի այսքան փոճուրիկ տեսախցիկ, ֆոտոխցիկով վիդեոնյութեր էի անում, այդ հնարավորություններն էլ չկար ինչ որ հիմա, որ ամեն անկյունից տեսախցիկ է եւ հեռախոս։ Ուրեմն Ալոյաննա, Ամուսարի ծրագրի, ուրեմն այն ժամանակ իրեն գեոթիմ էին, գեոթիմի տնորենն է։ Կարմիրով կինը Ջերմուկ համայնքի դպրոցի ուսուցիչներից, աշխարհագրության ուսուցչուհին է եւ շատ գրագետ, ընդդիմացան ամբողջ համայնքը հավաքվել էր եւ Ջերմուկ ազդակիր համայնք չճանաչված լինելով պայքարում են դեռևս 11 թվականից, որ մենք չենք ուզում Ջերմուկը դառնա հանքարդյունաբերական կենտրոն, եւ այս ընկերությունը հասկանալով, որ Ջերմուկում կա դիմադրություն, Ջերմուկը ազդեկիր համայնքի ցուցակից դուրս հանեց, թողնելով ուրեմն Գորայկը, Սարավանը եւ Գնդեվազը։ Այսինքն այս 3 փոքր գյուղերի միջոցով Ջերմուկին, որը որ 4000 բնակիչ ունեցող գրանցված ցուցակով համայնք է, դուրս թողեցին որոշումների կայացման ամբողջ process-ից, ուղիղ 10 տարի։
2016 թվականին միայն դարձել ազդագիր, սա արշավը տեղի ունեցել 12 թվականին, այստեղ նույնպես կիրառվել է նույն տեխնոլոգիան, ինչ որ Թեղուտում, Թեղուտի ուրեմն աշխատակիցներին հանել էին Թեղուտիների դեմ եւ կնկատեք, որ 12 թվական, սա 12 թվականի արշավա եւ մենք 12 թվականի հունվարին գնացել ենք Թեղուտ, 12 թվականի հունիսին գնացել ենք Ամուլսար։ Ընդամենը 5-6 ամսվա ընթացքում նույն տեխնոլոգիան են կիրառել։ Վերևում ընկերության աշխատակիցներն են, ներքևում բնապահպանները, վերևում գրված է, որ պիտակավորումներ, էկոլուր գնա Թուրքիա, չգիտեմ, բոլորդ քլոսիկներ եք, գրանտակերներ եք, դուք չգիտեմ, ստեղից ընդեղից եք ֆինանսավորում եւ այլն եւ այլն, այս տեսակ պիտակավորումներով բնապահպաններին դիմավորեցին։ Այս ես եմ 2013 թվական Մեծ Բրիտանիայի Թագուհու ծննդյան արարողությանն են հրավիրել։ Այս մեկը Մեծ Բրիտանիայի դեսպանն է Հայաստանում եւ այդպիսի տեխնոլոգիա են կիրառում, փորձում էին գեղեցիկ միջոցառումների հրավիրելով կոտրել ուրեմն մարդկանց կարծիքը, հա, այսպես թե եկեք ձեզ տանենք Մեծ Բրիտանիա սովորելու, գեղեցիկ սիրուն տարածքներ տեսեք, մոռացեք այդ հանքի մասին, այդ խնդիրների մասին մի բարձր ձայնեք։ Երբ որ այդ առաջարկ եկել էր մեր մեյլերին, այսինքն գեղեցիկ միջոցառման մասնակցելու համար, մտածեցի ինչ անեմ եւ միասին քննարկեցինք, որոշեցինք, որ այս շապիկով պիտի գնամ այնտեղ։ Իմ գնացի այդտեղ եւ այս միջոցառումը ֆինանսավորում էր որոշ չափով նաեւ Գեոթիմը, ներկայիս Լիդիան Արմենյան, եւ այդ տնորենը այնտեղ 15 րոպե հետո այս տարածքում էլ չկար ինքը, մտած ես այդտեղ լիքը մարդ գտա, շատ ծանոթ ինձ դեպքեր, այդվում նաեւ Նիկոլ Փաշինյանն էր այնտեղ, Զարուհին, մի խոսքով բնապահպանական ուրեմն իրավապաշտպաններ եւ այլն եւ այլն, եւ այս մարդիկ երբ մտածին, որ ես այստեղ ակցիա եմ անելու, եւ արագի մեջ ծվրվեցին այն տարածքից, այս թեման այսպես փակվեց։ Այդ ժամանակ եկել է նաև ուրեմն Արքայազն Չարզը եւ գիտենք, որ ակցիաներ պիտի անեն, գնան ուրեմն Ամուլսար, փորձեն այդպես PR-վեն, հա, ասեն, որ ընդ գիտեք, ինչքան ոսկի կա, միլիոնավոր տոննաներով ոսկի կա, մնացել է ու ոնց կլինի, որ սարի տակ մնա։ Եվ այս ակցիան այսպես վիզուալ ցույց են տվել բնապահպանները, որ ամբողջությամբ այս մի ոսկու կտորն է, որի համար բոլորը վազում են դրա հետևից։ 17 թիվն է սա, հրապարակ, ոստիկաններ, Սերժիկի կառավարություն եւ այլն։ Սա արդեն 2018 թվականն է, որը երկրորդ շունչ հաստացել է շարժումը։ Մենք ամեն ձև այդ շրջանում փորձում ենք բնակչության իրազեկենք, բարձրաձայնենք, ասենք ինչ խնդիր է եւ այլն եւ այլն, բայց միջև տեղացիները, իդեպ տեղացիների շատ էր այստեղ կան, որոնք հենց Ամուլսարի ծրագրում աշխատել են եւ տեսնելով այս պատկերը, փոշին կեղտը, եւ տեսնելով այս միուս պատկերը, սա Աշինարարության ընթացքում ուրեմն վնասել են գնդեվազի խմելու ջրերը, արփագետը լցրել են կավաջուր եւ սատկել են ձկները եւ այլն եւ այլն, իսկ այս տարածքի ժողովուրդը շատ հարգում, ոնցպես բնության նկատմամբ ունեն հատուկ վերաբերմունք, ջուրը իրենց համար կարելի ասել պաշտամունքի թեմա է, որովհետեւ այդ ջրի վրա է իրենց ամբողջ բիզնեսը հիմնված, այդ մաքուր բնության համար իրենք ջերմուկցիները հատկապես ունեն հատուկ վերաբերմունք։ Եվ այդ գործողություններից հետո, երբ որ ընկերության ասածը եւ արածը չհամապատասխանեց իրար, տեղացիները աշխատանքից դուրս եկան եւ փակեցին ճանապարհները, ու դուք գիտեք երևի, որ 2.5 տարի մինչեւ 2020 թվականի սեպտեմբերի 27-ը, մինչ պատերազմը, ճանապարհները փակ են եղել։ Պատերազմից հետո շատերը գնացին պատերազմ, 3 հոգի չվերադարձավ, լուսանկարում եմ ես անկյունում Ահարոնն է կանգնած, որը չկա էլ ցավոք, եւ այս շարժումը չեմ ասի, որ ավարտվել է, բայց ճանապարհները այլևս տեղացիները չեն փակում, բայց ընկերությունն էլ շահագործում չի իրականացնում։ Հայաստանում ուրեմն հանքարդյունաբերության ոլորտում աշխատում է 10,000 մարդ, այդ աշխատողների 0.9%-ն է կազմում։ Առկա են ընդհանրապես հանրության մեջ մի քանի միֆեր, այս միֆերը տեսնում եք, թե իբր մեր բյուջեն լիքը փոխալուծվում, բայց դա այդպես չի։ Հարկերի տեսքով էլ սուտ տեղեկություններ են շատ շրջանառում, հատկապես քաղաքական գործիչները, որ շատ հարկեր են տալիս, այ պետք է շահագործել, որ մեր երկիրը զարգանա, բայց Հայաստանում գործող 7 հանքերի շահագործման պարագայում Հայաստանի վիճակը էս է։
Ուզում եմ, որ դուք պատկերացնեք փոչամբարները, որոնք որ դուք տեսաք լուսանկարներում, դրանց համար ընկերությունները վճարում են 0 դրամ։ Ոչ մի կոպեկ ավել, 0 դրամ են տալիս։ Ուրեմն տեսնում եք, որ կենցաղային աղբա մի տոննայի արժեքը 600 դրամ է, բայց այն թույնը, որը լցվում է այնտեղ, համարվում է տեխնացին հանքավայր, և դա 0 դրամ արժեքը։